Արտգործնախարար Արարատ Միրզոյանին ցեցի ենթարկելու գործով հսկող դատախազ է նշանակվել Գորի Քովակիմյանը։ Ուշագրավն այն է, որ նա անցել է մարտի 1-ի գործով։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Գորի Քովակիմյանի դեմ մարտի 1-ի գործով Չերյոմուխայից վնասված ստացած անձանցից մեկը ցուցմունք է տվել, թե Հովակիմյանը իր աշխատասենյակում բռնության է ենթարկել իրեն, ինչը դարձել է քննության առարկա և հետագայում գործը կարճվել է։ Ի դեպ, Հովակիմյանը անգամ 2018 թվականին հատուկ քննչական ծառայությունում հարձակվել է որպես ՎԿ։ Իրավապահ մարմինները չեն կարողանում վերադարձնել Աննա Հակոբյանին պատկանող շուրջ 4 միլիոն արժեղությամբ տարբեր տեսակի ոսկյազարդերը։ Արմլուրի տեղեկություններով 2020 թվականի նոյեմբերի 10-ին վարչապետի կեցավայր մուտք գործած անձը ոսկյազարդերը գրավադրել էր գրավատանը և ժամանակին չի կատարել գրավադրման պարտավորությունները և գրավատունը այն վաճառել է։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնաբերել է գրավատանից այն գնաց քաղաքացուն, որն էլ խոստովանել է, որ ինքն էլ գնաց ոսկին վերավաճառել է, ու այսպես իրավապահները չեն կարողանում զարդերը հետ վերադարձնել։ Սուրմալուի պայթյունի գործով ստացված տվյալների համաձայն հրավառ նյութերով լի ևս մեկ պահեստ է հայտնաբերվել Երևան քաղաքի դատախազության ավագ դատախազ Ծովակ Մնացականյանի։ Եկ այլ հասցեում ևս մեղադրյալի կարգավիճակ ունեցող տնտեսվարողները սահմանված թույլատրելի խմբականակը գերազանցող հրավառ նյութեր են պահել, պահպանված չի եղել հրդեհային անվտանգության որևէ կանոն։ Այս ուղղությամբ քնչական և ապացուցողական գործողությունները դեռևս շարունակվում են։ Ընդհանուր առմամբ առնվազն 16 մարդու կյանք խլած պայթյունի գործով 5 մեղադրյալ կա, վերջին մեղադրյալը առևտրի կենտրոնի տնօրեն Իրինա Մադաթովան է։ Վարչական դատարանը հրապարակել է Գարիկ Գալեանի դեմ ոստիկանության ներկայացրած հայցի քննության արդյունքում կայացրած որոշումը։ Ավելի վաղ ոստիկանությունը 44-օրյա պատերազմում մահացած զինծառայող Մխիթար Գալեանի հորը Գարիկ Գալեանին վարչական պատասխանատվության ենթարկելու մասին հայցով պահանջում էր վճարել տուգանք։ Միջադեպը տեղի է ունեցել 2022 թվականի սեպտեմբերի 21-ին, երբ Եռաբլուրում վարչապետ Նիկոլ Փաշինյանի մուտքն ապահովելու համար ոստիկանները բռնի ուժային կիրառել զոհված զինծառայողների հարազատների նկատմամբ։ Դատախազը հանրային քրեական հետապնդում է հարուցել Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Հայկազ Բաղմանյանի նկատմամբ, որպես խափանման միջոց է ընտրված բացակայելու արգելքը։ Նախկին պաշտոնյան իր հայտարարագրերում թաքցրել է գույքերի և եկամուտների վերաբերյալ տվյալները, նրա նկատմամբ ավելի վաղ նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Գեներալ լեյտենանտը 2009-17 թվականներին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնն է զբաղեցրել, ապա 2018-20 թվականին ՀԱՊԿ Միացյալ շտաբի պետի տեղակալ։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը ավան վարչական շրջանի ղեկավարի նախկին տեղակալ Ներսես Պողոսյանի գործով դատավճիռ է կայացրել ազատազրկման է դատապարտել 6 ամիս ժամկետով, սակայն պայմանականորեն պատիժը չի կիրառվել, սահմանելով փորձաշրջան 1 ամիս ժամկետ։ Ներսես Պողոսյանի տանը խուզարկությամբ 4 փամփուշտ էին գտել ու ապօրինի զենքի մեղադրանք առաջադրել։ Զենքի վաճառքով զբաղվող Դավիթ Գալստյանին պատրոն Դավոյին կալանավորելու որոշման դեմ քննիչի վերաքննիչ դատարան փաստաբանները բողոք են ներկայացրել։ Դավիթ Գալստյանը, պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը և վարձաստիճան այլ զինվորականներ մեղադրյալ են անորակ հրթիռների գործով պետությանը 4.7 միլիոն դոլարի վնաս հասցնելու համար։ 3 ժամը 18:10-ի սահմանում Սյունիքի մարզի 36-ամյա բնակիչը Դեմիրճյան Փրոշյան խաչմերուկում կառավարական ամառանոցների մուտքի հարևանությամբ վրաերթի է ենթարկել 31-ամյա ճանապարհային ոստիկանին, վարորդը փախուստի չի դիմել, օգնել է վրաերթի ենթարկվածին տեղափոխել հիվանդանոց։ Ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու հիմնավորմամբ ձերբակալվել է Արծվաբերդ գյուղի 58-ամյա մի բնակիչ։ Ուզարկությամբ հայտնաբերվել է թղթե փաթեթ ավելի քան 7 գրամ դեղնականաչավուն կանեփանման զանգվածով, տղամարդը հայտնել է, որ մարիխուանայի հումքը հավաքել է իր հողամասի կանեփի թփերից։ Այսօր ժամը 12:20-ի սահմաններում վրացական համարանիշերով Ford Magnish-ի ավտոմեքենան Արցախի փողոցում բախվել է կայանված տրակտորին։ Վթարի հետևանքով 2 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Էրեբունի բժշկական կենտրոն։ Վթարի փաստով նախաձեռնվել է վարույթ, բարեկային ծառայությունն ու քնչական բաժինը պարզում են վարորդների և վիրավորների ինքնությունը։ Դեպքի վայրում հավաքվածներն ասում էին, որ Ford-ի վարորդը և ուղևորը երիտասարդ աղջիկներ են եղել։ Այսօր Մաշտոցի Պողոտայի շենքերից մեկի բակում երեխան բարձրացել է ծառը և չի կարողացել ինքնուրույն իջնել, փրկարարները 13-ամյա երեխային իջեցրել են ծառից։ Մարտի 2-ի առավոտյան Վարդենիս բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության բրիգադը կրծքավանդակի ծակած վերքով բուժօգնության է տեղափոխել 58-ամյա մի տղամարդու։ Ըստ տեղեկությունների նրան տանն էին դանակարարել։ Արագ արձագանքեցին Վարդենիսի բաժնի ծառայողները, նրանք ժամեր անց պարզեցին հետևյալը։ Նույն օրը գիշերը ժամը 2-ի սահմաններում Վարդենիսի Իսակովի փողոցի 3-րդ նրբանցքի տներից մեկում հիվանդանոց տեղափոխվածը և 40-ամյա համակարգացին կենցաղային հարցերի շուրջ վիճել էին։ Միջադեպի ընթացքում էլ վերջինս դանակահարել էր 58-ամյա տանտիրոջը։ Արդեն կեսօրին 40-ամյա տղամարդը հայտնաբերվեց ու ներկայացվեց տարածքային քնչական բաժին։ Հայտնաբերվել է դանակ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Մարտի 3-ի առավոտյան Կոտայքի մարզի պարեկները ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով Աբովյան քաղաքի դպրոցներից մեկի տարածքում ձերբակալելու ոստիկանության Կոտայքի բաժինն տեղափոխել մի երիտասարդի։ Թմրանյութը հագուստի գրպանում էր ծխախոտի տուփի մեջ։ Ձերբակալվածի հայտնածով այն մեթամֆետամինը, որը ձերք էր բերել Telegram-ի միջոցով։ Երիտասարդը ներկայացվել է Աբովյանի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մարտի 2-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնել էր, որ ժամը 17:20-ի սահմաններում երկու երիտասարդ ավազակություն են արել։ Հաղորդումը փոխանցվել է ոստիկանության Ներեբունու բաժին, որտեղից էլ Մայրաքաղաքի Խորենացու փողոց շտաբ մեկնել է օպերատիվ քնչական խումբը։ Դուժողը հայտնել է, որ երկու երիտասարդ դանակով բռնություն են գործադրել, հափշտակել իր պայուսակը, որի մեջ կային հեռախոս, դրամապանակ և բանկային քարտեր։ Արագու պրոֆեսիոնալ են գործել Ներեբունու բաժնի և Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները։ Նրանք նույն օրը ժամը 21-ին Մայրաքաղաքի Գայի պողոտայում հայտնաբերել ու ձերբակալել են 18-ամյա մի երիտասարդի, նրա խուզարկությամբ հայտնաբերվել են դուժողի հեռախոսը, խուզարկությամբ հայտնաբերվել են նաև դանակներ։ Ժամեր անց արդեն մարտի լույս 3-ի գիշերը իրավապահները Մայրաքաղաքի Մարգարյան փողոցում հայտնաբերել ու ձերբակալել են մյուս հանցակցին։ Ձերբակալվածները ներկայացվել են տարածքային քնչական մարմին, ավազակության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ապօրինի թմրաշրջանառությունը, որպես մարդկության առողջության դեմ ուղղված հանցագործություն, չարիք է ողջ աշխարհում։ Ցավոք, ապօրինի թմրաշրջանառության ծավալները մեծանում են, պայմանավորված նաև տեխնոլոգիաների զարգացմամբ։ Խնդրով մտահոգված են նաև պետական ու ոչ պետական շահագրգիր կառույցներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, որոնք բազմիցս այդ մասին բարձրաձայնել ու բարձրաձայնում են։ Հաշվի առնելով ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի գործում ձևավորված միասնական մոտեցումը, արդյունավետ հակազդելու ուղղությամբ համատեղ քայլեր ձեռնարկելու միակարծությունը, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը 2023 թվականը հայտարարել է ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի տարի, և պատահական չէ, որ հատկապես վերջին մի քանի ամսվա ընթացքում հայտնաբերվել ու քրեական պատասխանատվության դաշտ են բերվել համացանցի միջոցով թմրամիջոցների իրացնող անձինք ու փակվել են տելեգրամյան բազմաթիվ ալիքներ։ Չարիքին առավել պրոֆեսիոնալ հակազդելու համար քրեական ոստիկանության գլխավոր վարչության կազմում ձևավորվեց համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի ստորաբաժանումը, որը գործունեության առաջին իսկ օրերից տպավորիչ արդյունքներ է արձանագրում։ Առհասարակ ապօրինի թմրաշրջանառության դեպքեր են բացահայտվում ոստիկանության բոլոր ծառայությունների կողմից։ Կարող ենք արձանագրել, որ բացահայտումների թիվն էականորեն աճել է նաև պարեկային ծառայության ներդերման արդյունքում։ Այդ համատեքստում առանձնացնենք պարբերաբար իրականացվող ուժեղացված ծառայությունները և իհարկե օպերատիվ հետախուզական 24-ժամյա գործունեությունը, որպես ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի առանցքային գործիք։ Ներկայացնենք այդ միջոցառումներից մի քանի դրվագ, որոնք օրերս արձանագրվել են Շիրակի մարզում։ Այսպես, ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում և ենթակա տարածքային ստորաբաժանումներում ստացված օպերատիվ տեղեկությունների և քնչական մարմիններում նախաձեռնված քրեական վարույթների շրջանակներում մարտի 3-ին ոստիկանության հիշյալ ստորաբաժանումների, նաև քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները նախաքննական մարմինների աշխատակիցների հետ խուզարկել են 10-ից ավելի բնակարան և օժանդակ շինություններ։ Հայտնաբերվել են 1 կիլոգրամ 100 գրամ ամից ավելի մարիխուանա, կանեփի սերմեր, կաթուցիչներ, թմրամիջոց պատրաստելու պարագաներ։ Խուզարկություններն արդյունավետ էին նաև զենք զինամթերքի արգրավման առումով։ Հայտնաբերվել են տարբեր տեսակի հրազեններ, այդ թվում կալաշնիկովի ինքնաձիգ, ատրճանակներ, հրացան, տարբեր տեսակի ռազմամթերք և այլն։ Ձերբակալվել և նախաքննական մարմին է ներկայացվել մի խումբ անձինք։ Տպավորիչ է նաև Շիրակի պարեկների օրերս արձանագրած բացահայտումներից մեկը։ Նրանք գիշերային ծառայության ընթացքում Գյումրիի Երևանյան խճուղում ձերբակալել են երկու քաղաքացու, որոնցից մեկը թմրանյութով փաթեթներ էր տեղադրում։ Տարածքի զննությամբ իրավապահները հայտնաբերել էին կշեռ և մարիխուանայի նմանվող զանգվածներով 16 փաթեթ, իսկ նրանց մեքենայի սրահում մարիխուանայի նմանվող զանգվածներով մի քանի տասնյակ փաթեթ կար։ Այս դեպքից օրեր առաջ էլ Մուշի ոստիկաններն էին ձերբակալել թմրամիջոցով փաթեթներ տեղադրող տղամարդու և հետագա գործողություններով հայտնաբերել թմրամիջոցով 100-ից ավելի փաթեթ։ Ակտիվացվելու և առավել պարբերական են դառնալու ապօրինի թմրաշրջանառությանը հակազդելու միջոցառումները, որոնց արդյունքների մասին հասարակությունը կիրազեկվի ամենօրյա ռեժիմով։
2019-2023 թվականների հանցավորության դեմ պայքարի համատեղ միջոցների միջպետական ծրագրի շրջանակներում ոստիկանությունը շարունակում է պլան գրաֆիկի բարբերաբար իրականացնել անօրինական միգրացիայի հակազդման ուղղված կանխարգելիչ միջոցառումներ։ Քրեական ոստիկանության անօրինական միգրացիայի դեմ պայքարի բաժնի կազմակերպած հերթական միջոցառումը մարտի 7-ին էր, այն իրականացվեց Երևանու ոստիկանների հետ։ Ստուգայցեր կատարվեցին բաժնի սպասարկման տարածքում գործող հյուրանոցներում ու վարձակալված բնակատեղիներում։ Հայտնաբերվեցին ու անձնագրային և վիզաների վարչություն ներկայացվեցին Հայաստանում առանց վավերական արտոնագրի, կացության կարգավիճակի և անվավեր փաստաթղթերով բնակվող երկու տասնյակից ավելի օտարերկրյա քաղաքացիներ։ Նրանց նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Նման օրինակ միջոցառումները շարունակական են։